Նիկոլ Փաշինյանը երկօրյա պաշտոնական այցով մեկնել է Լեհաստան։ Այցի շրջանակում վարչապետը հանդիպում կունենա Լեհաստանի վարչապետ Դոնալդ Տուսկի հետ։ Թրամփն ԱՄՆ հոկեյի հավաքականի հետ հանդիպման ժամանակ փորձել է օլիմպիական ոսկե մեդալը և կատակել, որ այն այլևս չի վերադարձնելու։ Լեհաստանի նախագահ Կարոլ Նավրոցկիի գրասենյակից գողացել են մոտ 141 հազար դոլար։ ԶԼՄ-ների տվյալներով հանցագործությանը կարող էին մասնակից լինել նախագահի գրասենյակի մի քանի աշխատակիցներ։ Վլադիվոստոկում 12-ամյա տղան Կոկա-Կոլա խմելուց հետո արյունային փսխումով ծանր վիճակում տեղափոխվել է հիվանդանոց։ Երեխան մեծ քանակությամբ գազավորված ըմպելիք է օգտագործել, ինչը էրոզիվ գաստրիտի սրացում է առաջացրել։ Բրազիլիայում հորդառատ անձրևների հետևանքով առնվազն 30 մարդ է մահացել, ևս 39 անհետ կորած է համարվում։ Փետրվարի 26-28 ընկած ժամանակահատվածում հանրապետության առանձին շրջաններում կթափվեն ամսական նորմայի կրկնակիի չափ տեղումներ։